Շնորհավորում եմ բոլորին եւ բոլորին հորդորում եմ նաեւ ակտիվ աշխատանք անել, որովհետեւ ինչ որ այսօր ցանում ենք, մենք 5-10 տարի հետո հնձելու ենք։ Սա այն բերքն է, որ մի տարում չենք կարողանում։ Այնպես որ ինչքան հնարավոր է շատ սերմեր շատ տվեք, շատ մարդկանց հետ ծանոթացեք, շատ բաներ կետեր գտեք ձեզ համար շփումների, որպեսզի ապագայում մենք կարողանանք մեր բարեկամ ժողովրդի հետ միասին մեզ ուզող բոլոր հարցերի պատասխանները ստանալ։